ստացել նաև օրգանական կենտրոնը, կարծում եմ, որ բոլորի համար եւ ուսանելի եւ ծանոթության առումով հետաքրքիր կլինի իմանալ, ինչպես է գործում միջազգային բակալավրիատով միակ կրթահամալիր Հայաստանում գործող, ներկայացված են եւ բոլոր կառույցները եւ օրգանական կենտրոնը, քանի որ այստեղ հիմնական շեշտը դրված է կրթության վրա եւ Հայաստանի կրթական նոր մտածումների մեթոդների ավելի ծիրախային լսարաններ հակընտրված են նրանց, ովքեր դրանով են ազգակերպված։ Կարծում եմ կարևոր է նաև, թե ովքեր են ներկայանում այստեղ։ Մենք ներկայացնում ենք Մոսկվայի Երիտասարդի անվան դպրոցը։ Մեզ մոտ անցնում են գնագիտություն առարկան, որը փոխանցում է 4 հիմնական առարկաները, կենտրոնանում և աշխարհագրություն։ Այս փոփոխությունը կատարել ենք դրա համար, որ երեխաները մի քիչ ավելի թեթև ծրագրերով անցնեն և ավելի շատ ժամանակ ունենան իրենց վրացված պրոֆեսիոնալ առարկաներ ուսումնասիրելու համար։ 18-րդ տարին ինչ մասնակցում է ինքնություն և կարիերա Expo-ի, միշտ մեր տաղամարը 60 է լինում, որովհետև մենք այստեղ ներկայացնում ենք պրակտիկ ֆոտոթերապիա աշխատանքի տեսական բաժինը ներկայացնում, ու հնարավորություն ենք տալիս մեր այցելուներին, որպես տալիս են մեզ տեսնելու, և մարդկանց, ովքեր ուղղակի եկել են այստեղ։ Այս գործնացը ինձ հոգեբանական հանգստություն է տալիս, ընկերական միջավայրում եմ գտնվում, նոր ծանոթություն, նոր ընկերներ։ Ուշադրություն ասեմ Ուրեմն մեր ընկերությունը ներկայացնում է WebEx ընկերությունը, ներկայացնում ենք պրանքերի պատրաստում, վերամշակում, ինչպես նաև ունենք ուսուցողական դասընթացներ, դասընթացներին կարող են մասնակցել կարելի ասել ցանկացած տարիքից, մոտավորապես 10 տարեկանից մինչև մենք նաև մեծահասակներին ունենք մեր մոտ այս պահին սովորող։ Գործիքը, որի վրա աշխատում եմ, կոչվում է դուրգ։ Շատ հաճախ մենք հայերենում չենք դուրգ, դուրգա։ Դուրգի անիվ։ Ես է գործական անիվ, այդպես էլ են ասում։ Աշխատում ենք արդեն 9 տարի, սպեցիալ հիմնադիր տնօրենն եմ։ Արդեն աշխատում ենք մեծ թիմով։ Տվյալ պահին Երևանում ունենք 7 մասնաճյուղ, և դուրս են գալիս նաև մարզեր, ունենք մասնաճյուղ վանաձոր քաղաքում։ Նպատակը սովորեցնել նախ դրա արժեքը, սովորեցնել դրա տեսքին, հասկանալ, ոնց կարելի է դա օգտագործել ինտերիերում և էքստերիերում, և բնականաբար, երբ որ այդ ամենը արվում է օրինակ երեխաների հետ կամ մարդկանց հետ, ովքեր որ սիրում են, հա, նման արվեստ։ Մենք հնարավորություն ենք ստանում ավելի մեծ մասշտաբներով ընդլայնվելով և մեծ հնարավորություն ենք ստանում մարդկանց հետ շփվելու, ներկայացնելու մեր արվեստը, մեր դպրոցի ֆակտիվը և և նպատակը նշեցի, որ ստացված հասույթը տրամադրել դպրոցում որևէ անկյուն ստեղծելու։ Այսինքն ինչ անկյուն, օրինակ ինչ ա նախատեսվում։ Դե մենք ունենք ապրիլյան պատերազմի զոհերի նվիրված սենյակ և մտածում ենք ինչ-որ բանով համալրենք այդ սենյակը, ինչու՞ չէ նաև ինչ-որ բարենպաստական և այլ ծրագրեր կիրառել։ Մեր կազմակերպությունը առաջարկում է դեպ ծրագրավորման դասընթացներ,
Expo-ի շրջանակներում ունենք շատ լավ ակցիա, գրանցվելով երկու հոգի, կարող եք վճարել միայն մեկի համար և սովորել երկուսում։ Ամբողջ կուրսային մեջ ներառում է վեբ ծրագրավորումը ֆրոնտ և բեք մասերով, 6 ամիս է, կազմակերպությունը նաև հատկացնում է անվճար պրակտիկա մեր դասի ուսանողների համար, ու նաև վերջում լավագույն ուսանողները անցնում են աշխատանքի։ Ֆիզմատ դպրոցի ռոցաշինության խմբակն ենք ներկայացնում, երկրորդ անգամ ենք մասնակցում ենք Expo-ի ու ներկայացնում ենք մեր ստեղծած ռոբոտները ու մենք դուքերս մոդելավորում ենք ինչ-որ 3D մոդելներ ու որպեսի 3D printer-ով տպենք հիմա մեր ռոբոտներից մեկը Rubik-Cubic հավաքող ռոբոտ է, Rubik-Cubic-ը քանդում ենք ու ինքը ամենակարճ ճանապարհով հավաքում ենք, Rubik-Cubic-ը ամենակարճ ճանապարհը սկանանում, բոլոր գույները որոշում ու հավաքում ենք, մեր մյուս ռոբոտը արդեն գովազդային վահանակարգը իրենցիկ ունի, մոտորով ինքը պտտվում է և լուսադիոդներով տարբեր պատկերներով սարքնա Բարսելոնա գետից 1 կիլոմետր ու երկու պուտի հետ կառավարում է գործում ենք գալիսականում այնտեղ որտեղ ինչը թռելա։ Մեր առաջին ռոբոտը գիտի հետևող ռոբոտն է եղել, ինքը ուղղակի հետևում է գիտի ռոբոտ։ Մեր մյուս ռոբոտը երկրից հետևող ռոբոտ է եւ արդեն գույները կամերով ռոբոտ է, ինքը հետևում է գծին ու կարմիր բանկան դերցում տան կարմիր համանախ տեսածներ ունենում, կապուտը կապուտին։